Պարոն Սարգսյան, ապրիլյան գործողություններից հետո համացանցում տարածվեց մի տեսանյութ, որը ենթադրաբար նկարահանվել էր լույս երկուսի գիշերը և որում երևում էր Արցախի սահմանի հատվածում հակառակորդի առաջխաղացումը։ Մեր զինվորները կապի էին սպասում, գրակ են թե ոչ, հնչում էր պատասխան «սպասեք»։ Հնչում են նաև զինվորների հայհոյանքներ, թե ինչու չեք հրահանգում կրակել, քանի որ հակառակորդը մոտենում է։ Կարող եք պարզաբանել, ինչ տեսանյութ էր դա և հրաման տալու հետ կապված ինչ խնդիր էր եղել։ Նախ պետք է ասեմ, որ առաջին գծում կրակել թե չկրակել որոշում է կոնկրետ ստորաբաժանման պատասխանատուն և ոչ թե նույնիսկ գլխավոր շտաբ, եղ չեմ խոսում գերագույն գլխավոր հրամանատարի մասին, դա արդե չէ, հասկանալի է։ Բայց ասեմ ձեզ, ես չեմ կասկացում, որ այդ հրամանը շատ ճիշտ հրաման էր, այսինքն ինչ ա նշանակում չկրակել, նշանակում է հենց այնպես չկրակել, թող հակառակորդը մոտենա, հասնի քո խոցման ամենահարմար տեղի, որպեսզի դու կարողանաս կրակելով ոչնչացնել, իսկ ինչ տարօրինակ մի բան կա, երբ որ հրամանատարն ասում է չկրակել, կամ ասում է կրակել, դա հրամանատարի բուն գործառույթն է, հրամանատարն է որոշում, այսինքն ինչ խնդիրը ինչումն է, որ հրամանատարը ասել է չկրակել, զինվորն ասում է ինչու ես ասում չկրակել, իմացեք պատերազմի ժամանակ և ընդհանրապես բանակում ամեն ինչի հիմքը նաև կարգապահությունն է, կոնկրետ որոշումը կայացնում է հրամանատարը և ես համոզված եմ, որ հենց այդ դիրքերի շրջանում է, որ հակառակորդը կրել է շատ մեծ կորուստներ, հենց հրամանատարի համբերատարության և նպատակասլացության շնորհիվ, որևէ տարօրինակ բան չկա։